Տիկին Կարապետյան, քանի որ պետաիրավական հանձնաժողովից դուք եք հարցս ձեզեղված, երեկ կալանավորվեց արդեն երրորդ անգամ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, և դատարանը որոշեց նաև, որ հետ է կանչում սահմանադրական դատարանից Դավիթ Գրիգորյանի դիմումը. Ինչպես է գնահատում այս գործընթացը, և երեկ երկրորդ նախագահը, երբ եկավ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ, հայտարարեց, որ երկրում օրենք և օրինականություն չկա. Ձեր մեկնաբանությունը կիսում եք արդյոք այս կարծիքը, արդյոք սա քաղաքական հետապնդում չէ, ինչպես իրենք են բնորոշում? Սկսեմ վերջից, իհարկե ոչ մի քաղաքական հետապնդում չկա ասի. Նախ ամենից առաջ ասեմ, որ ի սկզբանե գործիք ասեցումը և սահմանադրական դատարան ուղարկելու մասին որոշման օրինականության վերաբերյալ կասկածներ կային, և թե տուժողների իրավաճորդների ներկայացուցիչները և դատախազությունը բողոք բերել էր հենց այս հիմքերով, բայց քանի որ դատական ակտի հիմնավորումներին դեռևս ամբողջությամբ ծանոթ չեմ, զերծ կմնամ ամեն դեպքում մեկնաբանելու դատական ակտը, ծանոթանալուց հետո խոսենք այս մասին։ Դե ես վերջից սկսեցի, ասացի, որ չեմ կիսում այդ կարծիքը, որ երկրում օրենք և օրինականություն չկա, և որ, ինչպես ասացիք, ես չէի լսել։ Սկզբից ասացի, որ ես գտնում եմ, որ ոչ մի քաղաքական հետապնդում չկա, գործընթացը տեղի ունենալու օրինականության սահմաններում և սահմանադրականությանը և օրենքներին համապատասխան։ Ես մի փոքր փող լրացնեմ, ուզում եմ, որպեսի ձեր մոդել և մեզ դիտող քաղաքացիների մոդել մի քանի անգամ սրա մասին խոսել եմ, բայց որ չառաջանա հարց և ուրեմն անհասկացվածություն, թե մենք ինչի բովանդակային չենք խոսում գործի վերաբերյալ։ Ուրեմն առաջինը դա բխում է իշխանությունների տարանջատման սկզբունքից, ազգային ժողովը որպես օրենսդիր իշխանություն, ճիշտ չի, որ մեկնաբանի առանձին դատական գործի հանգամանքներ դրանում կայացվող որոշումների շրջանակում, կապ չունի դա հասարակության անհայտ քաղաքացի լինի, թե լինի երկրի երկրորդ նախագահը։ Երկրորդ պատճառը դա բովանդակայինն է, քանի որ ինչպես ես այս օրինակը շատ եմ բերել, բայց այսքան լայն դիտում ունեցող չի եղել, ես ևս մեկ անգամ կրկնեմ, ինչպես օրինակ մասնագիտության բժիշկը ծանոթ չլինելով կոնկրետ հիվանդի հիվանդության պատմության ախտորոշմանը և այլնին, չի կարող որևիցե բովանդակային նշանակում կատարել կամ եզրակացություն հայտնել իր հիվանդության մասին, այնպես էլ մասնագիտությամբ իրավաբանը, սակայն չտիրապետողը կոնկրետ գործի հանգամանքներին, գործմարքա ապացույցներին, կողմերի դիրքորոշումներին և այլնին, ինչքան էլ դրա մասին լուսաբանվի, ինչքան էլ դրա մասին հատվածական խոսվի, կարծում եմ, որ իրան չպետք է թույլ տա ինչ-որ ամբողջական հետևություններ անել, որոշակի մտքեր ընդհանրական միգուցե կարող է արտահայտել, բայց կոնկրետ որոշման իրավաչափության և ոչ իրավաչափության մասով այդքան ելակետային տվյալ ուղակի չի ունենում որպես կանոն գործով մասնակից չհանդիսացող անձը, լինի դա պատգամավոր թե այլ անձ, այս երկու հանգամանքներով է պայմանավորված գլխավորապես, որ մենք առարկայական չենք կարող անդրադառնալ ինչպես պարոն Քոչարյանը, այնպես էլ ցանկացած այլ գործի հանգամանքներին, որոնց մանրամասներին չենք տիրապետ։ Շնորհակալություն։ Շատ բարի, ես շնորհակալություն, որ հայտնեցիք, այնուամենայնիվ տեղյակ էի, որ ամեն դեպքում ազգային ժողովը փաստաբանական գրասենյակ չի, ինչևէ ես նաև կխնդրեմ, որ հարց տալուց առաջ, եթե հնարավոր է, ներկայանաք և ասեք, որ լրատվամիջոցն եք ներկայացնում։ Շատ բարի, շնորհակալություն։ Հիմա տեսեք, դուք կարող եք և ցանկացած անձ կարող է պահանջել տեսականորեն ցանկացած բան, բայց չի նշանակում, որ եթե ես տվյալներին փաստացի չեմ տիրապետում, ինչա երկար և համառորեն դա պահանջվում է, վերջը պետք է ասեմ, լավ ժողովուրդ ջան, եկեք մի բան տամ, մենակ հարցը չտեմ, ես ավարտեմ։ Ահա։ Իհարկե։ Կարծիք արտահայտելու որպես քաղաքական իշխող ուժ և
Վարչապետը շատ հստակ միշտ նշում է, որ կոնկրետ իր գնահատականները չեն վերաբերվում փաստացի որևէ մի գործի փաստերին կամ դրանով կացվող, որ դուք հարց տվել եք, խնդրում եմ թողեք ես պատասխանեմ, էլի։ Ոչ, բավարար չեն այդ տվյալները, այսինքն որպեսզի դուք պատկերացնեք, քանի հատոր գործեր ինձ կարող է հիշացնել, 80 հատորը հաստատ դատալեքսով կամ ուրեմն տրված հարցազրույցներով բան չի, եւ էլի եմ ասում, հատվածական իհարկե տիրապետում ենք, հատվածական Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիներ են այս գործին տիրապետում, որովհետեւ գործը օբյեկտիվ պատճառներով հնչեղա, բայց միևնույն ասում եմ, բովանդակային մեկա ելակետները բավարար չեն, որպեսզի մասնագիտական կարծիք արտահայտվի, բայց անգամ եթե ելակետերը ինչ-ինչ ձևով բավարար լինեին, ելնելով իշխանությունների տարանջատման սկզբունքից, այդ կարծիքը արտահայտել ճիշտ չէր լինի։ Կարծում եմ, սենց ավելացնելու ավել բան չունեմ, սպառը չէր։ Ես երկու բառ ավելացնեմ, հա՞։ Քանի որ խոսվեց պետաիրավական հանձնաժողովի մասին եւ քանի որ մենք պետաիրավական հանձնաժողովի ներկայացուցիչներ ենք եւ պետք է կարդացած լինենք մեղադրական եւ նաեւ 80 հատոր գործին ծանոթ լինեինք, ձեզ ասեմ, որ եւ հիմա ձեզ տեղեկացնեմ, կներեք, իսկ դուք վարում եք, չէ՞, կարծում եմ, երբ ես եմ խոսում, երբ դուք եք խոսում, ձեզ լսում ենք։ Ամեն դեպքում դուք շեշտեցիք մեղադրական եզրակացության ծանոթ լինելը։ Պետաիրավական հանձնաժողովի գործառույթների մեջ բացարձակ չի մտնում մեղադրական եզրակացությունը կարդալը։ Դուք առանց այն էլ գիտեք, որ պետաիրավական կներեք, հարցերի մշտական հանձնաժողովը ազգային ժողովի ամենագեր ծանրաբեռնված հանձնաժողովներից մեկն է, հաջորդը տնտեսական հանձնաժողովն է։ Եվ ես արդեն ասեցի, որ քանի որ դատական ակտը հրապարակվել է 3, եւ մենք չենք կարող ծանոթ լինել բոլոր հիմնավորումներին, ուստի այս մասով որևէ կարծիք այս պահին եւ դիտարկում չենք ցանկանում անել, որպեսզի թյուր ըմբռնումներ տեղի չունենան։ Շնորհակալություն։ Կներեք։ Քոչանի գործով շատերը ասում են, որ դեր իշխանությունը Քոչանի դարձած քաղաքական գործում, եւ եթե զբզբզար Քոչանը դուրս չէ, թե հիմա դերն չէ բացարի։ Եվ երկրորդ հարցը, դուք մտածում եք երբ է ինչ կլինի դեր իշխանության ներկայացնել, եթե դուք այլոց իշխանության չլինեք, իսկ Քոչանը լինի ազատ։ Այսինքն ինչ նկատի ունեք ասելով, եթե մենք իշխանություն չլինենք եւ Քոչարյանը լինի ազատության մեջ, չհասկացա։ Պատկերացնեք, որ նա ինչ կլինի դեսը, երբ որ դուք չլինեք իշխանության մեջ։ Իսկ ի՞նչ կլինի, ասեք։ Համարնա, որ իրեն հիմա քաղաքական հետապնդման է ենթարկվում, հետո ինքը լինի ազատության մեջ։ Ինչ պիտի անի։ Կարճակնարկ էլի։ Հայաստանի Հանրապետությունում հիմա իշխանության Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ այլ պետական պաշտոնյաներ, որոնք հիմա իշխանություն են, ժամանակին կարծում եմ ոչ մեկը կասկած չունեք, որ հանդիսացել են քաղաքական բանտարկել եւ քաղաքական գործերով, քաղաքական պատճառներով ենթարկվել են պատասխանատվության։ Եվ այն մարդիկ, ովքեր այդ գործընթացների հետևում կանգնած են եղել, ոնց որ թե ողջ առողջ են եւ ոչ մի գործընթաց բացի իրավական գործընթացներից իրանց նկատմամբ չի իրականանում։ Եթե դուք որոշակի բան եք ակնարկում, խնդրում եմ, որ չակնարկեք, ուղակի ասեք, ես էլ ուղակի պատասխանեմ։ Կարող եմ բաց ասեմ, կարող եմ պատմությունը կրկնեմ, այսինքն դեր իշխանությունը, երբ որ դատում են ամբողջ իշխանության ներկայացումը, իշխանությունը չի դատում, հարգելի, դատում են դատարանները, այդ ճիշտ է, մեր իշխանության օրոք են դատում, բայց իշխանությունը չի դատում, հստակ պետք է լինենք մենք ձևակերպումների մեջ։ Հաջորդ իշխանության օրոք հնարավոր է, որ նույն ճակատագրին դուք արժանանաք, որտեղ մարդիկ մտածեն, որ մենք ենք հաղթում։ Մենք այդ իշխանությունը արդեն մի անգամ տեսել ենք, կարծում եմ մարտի 1-ի դեպքերը եւ բոլոր դատավարությունները կապված մարտի 1-ի դեպքերի հետ ձեր հարցի պատասխանը հստակ տվել ենք։ Մի բան է, նույն տեսակետներն հաշվի, որ մարտի 1-ի մասով պետք է պատասխանատվության կանչվեն նախի 3 նախագահները եւ ոչ թե երկրորդ նախագահը, որովհետեւ հանրության մեջ էլ դրամատիկ մեր հարցն է, որ 3-ը ես ներքի բարին ունեմ, մարտունիկի գործողությունը համար մեկը տարբեր չափով է։ Տեսեք,
Իրականում ես նաև հեսա այս ձեր հարցին կպատասխանեմ, դուք նաև ձեր նախորդ հարցի սկզբում ասեցիք, շատերը կարծում են, որ եթե դուք ինչպես դուք արտահայտվեցիք, չբզբզայիք, հա, հա, բան չէ լինի։ Ուրեմն ես ձեզ ուզում եմ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում հիմա իշխանություն կազմող իմ քայլը խմբակցությունը, իմ քայլը Դաշնքև կառավարությունը չի առաջնորդվում որևիցե վարույթ հարուցելու և քնչական մարմինները բզբզալու, չբզբզալու, մեր իշխանությունը խանգարելու, չխանգարելու դրամաբանությամբ։ Եթե կա որոշակի հանգամանքներ եւ ելակետային տվյալներ, որոնք հիմք են քրեական գործի հարուցման համար եւ այնուհետեւ մեղադրանք ներկայացնելու, քաղաքական կոնյուկտուրան, հնարավոր քաղաքական հետևանքներ այս կամ այն ուժի համար չեն հաշվի առնվում։ Երկրորդը, ինչը դուք վերջում ձեր հարցը, իսկ որ ասացիք, ուրեմն երբ որ դուք հղում եք կատարում, ասում եք հանրության մեջ կան տենց կարծիքներ, ես անկեղծ ասած ինչ որ լայնամասշտաբ նման կարծիք ների չեմ հանդիպել, միգուցե առանձին մարդկանց մեր քաղաքացիների մակարդակով նման կարծիքներ կան, չեմ շղթում, բայց հաշվի առնելով, որ այսօր երեք նախագահներից միայն պարոն Քոչարյանին է առաջադրված մեղադրանք այս գործով, ուղղակի պետք է արձանագրեմ, որ կարծես թե քննությունն իրականացնող մարմինների կարծիքը չի համընկնում դեռևս առնվազն հանրությունում ձեր կողմից հեղում կատարվող իմ լիազորությունների շրջանակներում չէ այդ կարծիքին անդրադառնալ եւ այդ կարծիքի վերաբերյալ ինչ որ բան անել, դիրք որոշում արտահայտել։ Ես կներեք, ես մեկ դիտարկում անեմ։ Ես կարծում եմ, որ հանրության մեջ տասնամյակներ ձգվող ամենահիմնական հանրային պահանջը մարտի 1-ի գործի բացահայտումն է։ Եվ մենք բոլորս կսպասենք այդ բացահայտմանը։ Մնացածի մասով, ովքեր պետք է պատասխանատվության ենթարկվեն, ովքեր ոչ, այս բոլորը մեր դիրույթում չի արդեն։ Դատաքննությունը կպարզի, խնդրեմ։ Այս տարին են երբևէ ձեր քաղաքացիական դիրքորոշման հանդես չեք եկել եւ չեք ասել մարտի 1-ի բացահայտման հետ կապված որևէ բացիկ։ Պետք է արտահայտել, եթե արտահայտել եք, խնդրում եմ հիշեցնել։ Պետք է ասել, օրինակ, որ պետք է բացահայտի մարտի 1-ը հանրության պահանջն է եւ այլն։ Շատ լավ։ Ձեզ հիմա մի բան կբացահայտեմ, որը չգիտեք փաստորեն։ Նշեմ, որ մարտի 1-ի գործով ես ճիշտ եկ ասում, նախորդ իշխանությունների ժամանակ աշխատել եմ պետաիրավական հանձնաժողովում, կատարել եմ իմ մասնագիտական եւ պրոֆեսիոնալ գործունեությունն եմ ծավալել պետաիրավական հանձնաժողովում եւ քաղաքականությամբ չեմ զբաղվել այդ տարիների ընթացքում ընդհանրապես։ Մինչ այդ բացահայտեմ ձեզ, որ ես շատ բուրըն ներգրաված եմ եղել քաղաքական, նախ մեծացել եմ քաղաքական ընտանիքում եւ ներգրաված եմ եղել քաղաքական գործընթացներին։ Իմ հայրը մարտի 1-ի գործով քաղ բանտարկյալ է եղել։ Հիմա թույլ տվեք այլևս չշարունակ։ Շնորհակալություն։ Քանի որ պրոցեսը կարծես թե անդադար է, կալանավորում են, հետո ազատ են արձակում, Քոչարյանին նորից կալանավորում են, նորից ազատ են արձակում, հարցը, որ հիմա քննարկման ենթակա է, հետևյալն է, արդյոք լսում եք հարցը, թե ոչ։ Հա, շնորհակալություն։ Լրություն, հա, խնդրում եմ, վերջում։ Հարցը հետևյալն է, ձեր կարծիքով կար այդ անհրաժեշտությունը կալանավորման, կար այդ վտանգը, եթե Քոչարյանը չկալանավորվեր, ապա նա կարող էր որոշակի ազդեցություն ունենալ վկաների եւ գործի մյուս մասնակիցների կողմերի վրա։ Նկատում եմ, կար այդ անհրաժեշտությունը, որպեսզի կրկին կալանավորվեր։ Ռուզաննա, Չեզերաննա, Տիչեմ Սխան։ Ռուզաննա ջան, տեսեք, ըստ էության, ես հիմա որպեսի լրիվ նորից պետքա կրկնեմ նախորդ հարցի պատասխանը։ Ձեր հարցը էլի վերաբերվում է հիմքերին, հա, կալանքը որպես խափանման միջոց կիրառվում է, չնայած ես քրեական իրավունքի մասնագետ չեմ, բայց եթե չեմ սխալվում, հիմնավոր կասկածի առկայության դեպքում եւ պատշաճ վարքագծի ապահովման միտումով, հա, այսինքն դա կարա լինի գործի քննությանը չխոչընդոտելու, խոչընդոտումը կանխելու կամ փախուստը կանխելու այլ պատճառներով։
Եվ իրականում նորից պետք է կրկնվենք, որ նորից ձեր հարցին պատասխանելու համար պետք է տիրապետել գործի փաստական հանգամանքներին, որոնց մենք բավականաչափ օբյեկտիվ պատճառներով չենք տիրապետում, նշի, որ պետք է տիրապետենք, ալարել ենք կարդանք, չենք կարդացել ու հիմա չենք տիրապետում, ուղղակի չենք էլ կարող տիրապետել այս բանին։ Եվ ի վերջո ես իհարկե դուք բոլորդ ազատ եք այն հարցերը տալու, որը դուք եք ճիշտ համարում, բայց ես ուղղակի սենց հիշեցման և հորդորի կարգով եթե ընդունեք, ուզում եմ ասեմ, որ այս ձևաչափը, որում մենք պատասխանում ենք ձեր հարցերին, դուք լավ գիտեք, որ ստեղծվել է նրա համար, որ ուրեմն ավելի շատ վերաբերվի, այսպես ասած, ամփոփում լինի հանրության համար նստաշրջանի։ Հիմա եկեք, ես միանշանակ ընդունում եմ, որ երբ որ երկրի երկրորդ նախագահի վերաբերյալ ընդանում է դատավարություն, դա շատ օբյեկտիվորեն հնչեղ գործ է, և կա շատ մեծ հանրային հետաքրքրություն դրան, լինի դա Հայաստանում, թե ցանկացած այլ պետությունում։ Բայց եկեք սա էլ ընդունենք, և ընդունենք նաև այն, որ պարոն Քոչարյանի դատավարությունը կապ չունի նիստի օրակարգի հետ և առհասարակ ազգային ժողովի գործառույթների և օրակարգում այս հարցը չի գտնվում։ Ուստի նորից եմ ասում, միայն որպես խնդրանք, միայն որպես հորդոր։ Ես խնդրում եմ ձեզ, եթե հնարավոր է, որ ձեր հարցերը վերաբերվեն օրակարգային թեմաներին, մենք պարոն Մանուկյանին էլ նաև ստեղ հրավիրել ու սաղի մասնակցելն աղել, որ մենք իհարկե սուտ կլինի ասել, որ չենք կանխատեսում, որ այս հանգամանքի վերաբերյալ հարցեր լինելու են, իրականում իհարկե կանխատեսում ենք, բայց նաև ես ավարտեմ, Ռուսան ջան, անպայման, շատ բարի, իհարկե, միանշանակ, հիմա ես ավարտեմ, տեսեք, ես ասում եմ ընդամենը հետևյալը, քննարկվել է հարկային օրենսգիրք, մենք ուրեմն հայտարել ենք երկրում տնտեսական հեղափոխության իրականացման վերաբերյալ, հարկային օրենսգիրքը հիմնակարային փաստաթուղթ է և հիմնակարային նշանակություն ունի այս պրոցեսում։ Չեք կարծում, որ օրինակ այս հարցերի վերաբերյալ մեր օտարերկրյան ներդրողներին, մեր երկրում գործող տնտեսություններին շատ հետաքրքիր կլիներ իմանալ առհասարակ այս կարգավորումների մասին։ Եվ ես էլի եմ ասում, դուք ինձ որ հակադարձում եք, ըստ էության ասում եք, ինչ որ ես սկզբում ասացի, չեմ ժխտում, որ դա հանրային մեծ հետաքրքրություն ունեցող գործ է, բայց դրա վերաբերյալ հարցազրույցների ֆորմատ ունենք, ասուլիսների ֆորմատ ունենք, ուզում եմ ասեմ, այս ֆորմատը խնդրում եմ, եթե հնարավոր է, նորից եմ ասում, խնդրանքի կարգով օգտագործենք օրակարգում ազգային ժողովի հարցերը լուսաբանելու, քննարկված հարցերին անդրադառնալու համար։ Ընդամենը այս կնա, շնորհակալություն։ Ուտյանես, դուք չեք ցանկանում արձագանքել իմ հարցին ձեզ երողված ամեն դեպքում։ Պարոն Գրիգորյանը շատ սպառիչ տվեց ձեր բոլոր հարցերի պատասխանները, ես պիտի կրկնեի ընդամենը, դրա համար չեմ ժամանակի սուղ լինել պատճառով, նաև չեմ կրկնում, շնորհակալություն։